2016 թվականին Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի նախաձեռնությամբ եւ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Կլոր Սեղան բարեկորցական հիմնադրամի աջակցությամբ հիմնված Արևիկ սոցիալ-կրթական կենտրոնի նպատակն է աջակցել կյանքի դժվարին իրավիճակներում հայտնված ընտանիքներին եւ երեխաներին, մատուցելով նրանց սոցիալական, կրթամշակութային եւ հոգեվոր ծառայություններ։ Համագործակցելով մի շարք կազմակերպությունների հետ, այս օրերին Արևիկը առաջին անհրաժեշտության պարագաներ և սննդի փաթեթներ է հասցնում անելանելի վիճակում հայտնված տավուշեցիներին։ Կամավորների թիմում են հոգևորականներ, նրանց ընտանիքի անդամները և եկեղեցու շուրջ համախմբված երիտասարդներ։